շատ համառոտ պատկերացում մատրիցայի մասին։ Մարդը ծնվելով արդեն իսկ ունի իր ուրույն մատրիցան։ Մատրիցան ոչ լավ է և ոչ էլ վատ, այն ուղղակի կա, այն ուղղակի գործում է ու ուղեկցում է մարդուն մինչև իր կյանքի վերջ։ Սակայն կա մի հատ շատ մեծ ու կարևոր նյուանս, որ մենք, սովորական մահկանացուներս, կարող ենք փոխել մեր մատրիցայի ընթացքը։ Մեր ուղեղը ունի այդ հնարավորությունները, ունի այդ ֆունկցիան, որ կարող է փոխել մատրիցայի ընթացքը։ Այսինքն, մարդը ունի երկու տարբերակ՝ կամ հարմարվում է իրեն բաժին ընկած մատրիցայի հետ և այն ուղեկցում է իրեն մինչև իր կյանքի վերջ, կամ նա աշխատում է ինքն իր վրա, փոխում է իր ուղեղի ծրագիրը և կարողանում է արդեն տիրապետել իր կյանքի ընթացքին, փոխել իր մատրիցայի կոդերը և ընդհանրապես կյանքի ընթացքը։ Պարզապես պետք է սովորել դա անել, պարզապես պետք է կարողանանք լեզու գտնել մենք մեր ուղեղի հետ։ Մեր ուղեղը մի հատ մեծ համակարգիչ է, որտեղ ծրագրավորողը հանդիսանում է ինքը հենց մարդը, ու եթե կարողանում է մարդը ճիշտ ծրագրավորել, այն աշխատում է հենց իր ներդրած ծրագրով։ Իսկ ի՞նչ է պետք դրա համար։ Նախ, մեծ կամքի ուժ, աշխատանք, ջանք ինքդ քո վրա ու պատասխանատվություն, որ դու ես պատասխանատու այն ամենի համար, ինչ կատարվում է քո կյանքում, ինչպես տեղի է ունենում այդ ամենը, և առհասարակ միակ պատասխանատուն հենց ինքը մարդն է։ Ամեն ինչ շատ պարզ է ու հստակ ու ընդհանրապես իրենից բարդություն չի ներկայացնում, միայն պետք է ցանկություն ունենալ։